Արի գիտես ինչից սկսենք։ Ինչից։ Այն Էջմիածնի մորքուրի հայտնի դեմքից։ Դեպքից։ Ահա վերջերս տվեք ես գնում։ Հազիվ է թեման մոռացվել։ Դեպ ասեմ, որ դրա վրա շատ աշխատանք եմ տարել, որ մոռացվի։ Որ մոռացվի։ Կովիդներ առաջի օրերն էր։ Կա միքին Էջմիածնի մորքուրը։ Հա։ Օֆ, գնացել է Իտալիա ու ընդդեղից վերել է վարակ։ Եկել է կարանտին չի նստել տանը, գնացել է քեֆի։ Այդ օրը նկարում եմ վիդեո, որ ասում եմ ոչ մեկ չկարողացավ բեռնաթափի այս քաղաքը, բացի Էջմիածնի մորքուրից, որ առիթ լիներ այդ մորքուրին փաթաթվեի, կպաշպչեի, ասի ցավը տանեմ, ապրես, որ կարողացար այս հարցը սենց լուծել։ Ատենց վիդեո նկարեց։ Այս խնդալու է։ Վիդեոն 800,000 դիտում ունենում։ Ու այդ մորքուրի բարեկամները գալիս են ինձից բխմեն։ Ֆիզիկապես։ Այո։ Ծեծում է շատ ուժեղ։ Fuck։ Բա, լսի, ու դրանից հետո կնոջս հետ մի անգամ սենց փողոցով կայլում ենք Սարյանով։ Սենց զույգ էր անցնում, աղջիկներ էին կարծեմ, սենց իրանց շրջանցեցինք անցնում, մեկ էլ հետևից լսում եմ սենց ան։ Ես այն տղենա, որ Էջմիածնի եկան ծպախեցին։ Նենց աբիդնի է լավ, որ վեցը տարի ես այդ պանիրը, պաների տղեն, այն տղեն, դեմքը միտե ծանոթա, ես ամեն ինչից պանրի արքան, ուվ դրուկ, ես այն տղենա, որ ծպխել են։ Մոտ 30 զլմ այդ օրը, սենց Facebook-ը, այսենց բրդում է իր, կանգնում էր, գրած էր Սերգե Սարգսյանին ծբխել են, բրդում էր Սերգե Սարգսյանին ծբխել են, բա, հետել այդպես, հետել է շատ տեղեր պրկում է, տեղեր կա, որ քաղաքից դուրս հեռու տեղերում ասում եմ, դե պաների Սեի Չիզը, պաները բան գիտեք, ասում են չէ, ասում դու չգիտեք, պաներ ենք վաճառում, դեզ էլ չէ։ Ասեմ մորքուրին հիշում եք Էջմիածնի որ մեկին ծբխել են։ Ասում նա, ասում եմ ես, հա, իմացա։ Այդ պատմությունն էլ էտենց, բայց դատվեցինք։ Հա։ Հա, դատական process-ներ եղավ, 3 տարի է դատը գնաց։ Ու վաղեմության ժամկետով։ Ու վաղեմության ժամկետով, հա, տենց մեղավոր ճանաչեցին, բայց տենց ոնց որ ոչիվան չեղավ։ Չի ոչիվան չեղավ։ Դատարանը տենց խնդալու բան է եղել։ Դավայ։ Ես դրանց աղոնը դրել մղան մեղսունակ։ Դատարանների։ Չէ, այդ լակոտների, լսի, դատարանը ասումա մեկին ոտքի, իրեն կանգումա, ահուն ազգանուն ճշտվումա այդ ամեն ինչը, կրթությունըդ, մեկը լսի ենց անում, բարձրակարգ, դու պատկերացր է, դատա պաշպանը, դատավորը, մենք, դատախազը, դա ցենզա ռոցա, էտել էտպես։